5 պատճառ, ինչու է հարկավոր ամեն օր լոլիկ օգտագործել։ Բանջարեղենը շատ օգտակար է առողջության համար։ Marketium.ru-ն գրում է, որ լոլիկը բացառություն չէ։ Այն 95%-ով կազմված է ջրից, պարունակում է ածխաջրեր և սննդային մանրաթելեր։ Այն պարունակում է օրգանիզմին անհրաժեշտ մի խումբ վիտամիններ և հանքանյութեր, այդ թվում վիտամին C, K1, B1, կալիում։ Դրանք առողջ սննդակարգի անբաժանելի մաս են կազմում։ Սրտի առողջություն։ Լոլիկն իր օգտակար հատկությունների շնորհիվ օգտագործվում է սիրտանոթային հիվանդությունների կանխարգելման համար։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ լիկոպենի և բետա-կարոտինի ցածր քանակը կապված է սրտի կաթվածի բարձր հավանականության հետ։ Լոլիկի օգտագործման արդյունքում կարող եք օրգանիզմում մեծացնել այս նյութերի մակարդակը։ Հիվանդությունների կանխարգելում։ Մի խումբ մասնագետներ այն կարծիքին են, որ լոլիկի օգտագործումը թույլ է տալիս կանխել որոշ հիվանդությունների առաջացումը։ Առողջ մաշկ։ Լոլիկը բարենպաստ ազդեցություն է ունենում մաշկի վրա, այն պահպանում է արևային այրվածքներից։ Նյութափոխանակության համակարգի ճիշտ աշխատանք։ Ջրի և սննդային մանրաթելերի մեծ քանակի օգնությամբ լոլիկը փորկապության կանխարգելման լավագույն միջոցներից է։ Պայքար զարկերակային գերճնշման դեմ։ Կալիումով հարուստ մթերքը կարող է օգնել հիպերտոնիայի դեմ պայքարում։ Դեմքին լոլիկի շերտեր դրեք, արդյունքը երկար չի սպասեցնի։ Միանգամից զգուշացնենք, որ սա պետք չէ անել զգայուն և ալերգիայի հակումով մաշկ ունեցողներին։ Լայնացած ծակոտիներ, բորբոքումներ, կարմրություն, այս ամենը կվերացնի լոլիկը։ Կարելի է այն դեմքին դնել շերտերով կամ դրանից պատրաստված շիլան քսել դեմքին։ Թողեք այն դեմքին 15 րոպե, այնուհետև լվացեք գոլջրով և դեմքին խոնավեցնող տոնիկ քսեք։ Բանն այն է, որ լոլիկը նպաստում է մաշկի pH բալանսի ճիշտ նորմավորմանը, իսկ A, C, E, B6 վիտամինները առողջ գույն են հաղորդում դեմքին, հարթեցնում կնճիռները, բարձրացնում մաշկի տոնուսը։